Բարի երեկո։ Առաջին եթերում սպասիր ինձ հեռուստանախագիծն է։ Գեղարվեստական գրականությունը ռոմանտիզացնում է միայնակ մարդու կամ հերոսի միայնության գաղափարը։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ իրական կյանքում իրեն միայնակ համարող մարդը դրանում ռոմանտիզացնելու քիչ բան է գտնում։ Բոլորի անունից չենք ասի, բայց մեզ դիմող շատ մարդկանց տամակների տողատակերում կարդում ենք միայնության վախի մասին։ Կարդում ենք ու գլխով նետվում աշխատանքի մեջ օր առաջ որոնվողին գտնելու։ Այսօր և գործ ունենք, և նորություններ։ Միացեք մեզ։ Եթերում սպասիր ինձ հեռուստանախագիծն է, և մենք շարունակում ենք որոնման նոր հայտ ունենք։ Բարև ձեզ, խնդրում եմ ներկայացեք և ասեք ում եք։ Պամելա Սարգսյան, փնտրում եմ փոքր եղբորս, Լևիկ Սարգսյան։ Պատմեք ձեր ընտանիքի մասին, նրա մասին։ Ես ծնունդով Ղարաբաղցի եմ, բայց բնակվում եմ Սևանում։ Իմ ազնից փոքր եղբայրն է Ռադիկ Սարգսյան, իմ աղջիկն է։ Ես աշխատում եմ համար մեկ հիմնական դպրոցում, Սևանի, աշխատում եմ որպես մաքրուհի, բայց կրթության մանկավարժ եմ։ Ովքեր են ձեր ծնողները։ Իմ ծնողները նույնպես Ղարաբաղցի են, իրանք վաղուց չկան, մահացել են։ Անունները կարելի է։ Ասիա և Ռազմիկ Սարգսյաններ։ Քանի երեխա եք ընտանիքում։ Մեծը ես եմ, 1961 թվականից ծնված, փոքր եղբայրս Ռադիկ Սարգսյան, 62 թվականից ծնված, և ամենափոքրը Լևիկ Սարգսյան, 64 թվականից ծնված։ Պատմեք այն մասին, թե ինչպես դուք բաժանվեցիք իրարից։ 85 թվականին ես ամուսնացել եմ ու եկել եմ Սևան։ Փոքր եղբայրս Ղարաբաղում էր գտնվում։ 92 թվականին Ղարաբաղի շարժման ժամանակ ինքը Սևանում էր։ Եկավ Սևան, հենց այդ շարժումը սկսվեց, մենք վախեցանք։ Ինքը թռավ Ռուսաստան։ Գնաց Ռուսաստան, ծնողներիս տեղյակ պահեց, որ ես գնում եմ Ռուսաստան։ Գնաց։ Մինչև 1997 թվականը նամակագրական կապ կար իմ ու Լևիկի միջև։ Եվ ինքը իմ տան քաղաքային հեռախոսահամարը գիտեր, մեկ-մեկ էլ զանգում էր։ Բայց 97 թվականին կապը կընդհատվեց։ 97 թվականից մինչև առեսօր ոչ զանգ, ոչ նամակ, ոչ մի տեղեկություն չունեմ։ Որտեղ էր ապրում Ռուսաստանում։ Ռուսաստանում ինքը Սարատովսկի օբլաստ, Եկատերինովսկի ռայոն, Սելու Բուտուրլինկա, այդ գյուղում էր ապրում։ Իր հասցենը տենց էր գրված, մենք որ նամակ։ Ընտանիք ուներ այնտեղ երեխաներ։ Ես չգիտեմ, չեմ կարող ասել, ինքը չամուսնացած էր, որ գնացել է ստեղից։ Ինչով էր զբաղվում։ Ես ինչքան լսել եմ, ինքը մսի գործ էր անում այնտեղ, բայց հետո ինչ էր անում, էլ չգիտեմ այդքանը։ Մինչև 97 թվականը կապ եք ունեցել։ Մինչև 97 թվականը կապ ենք ունեցել։ Ինչի մասին էիք խոսում, ինչ էր պատմում իր կյանքի մասին։ Առանձնապես ոչինչ, տենց մի երկու բառով գրում էր, ես լավ եմ, իմ մասին մի մտածեք, հետո վերջին նամակում ինքը գրել է, որ վայ թե ստե չմնամ, տոմս առնեմ ու գամ, բայց դրանից հետո ոչ եկա, ոչ էլ իրան տեսանք։ Ձեր վերջին խոսակցությունը հիշում եք։ Ընձի չի զանգել, նամակի միջոցով ենք ասել, բայց եղբորս զանգել է Արցախ։ Վերջին անգամ զանգել է եղբորս, որ սրոշնի ուզում էր տեսներ Ռադիկին, Լևիկը, բայց այդպես էլ չկարողացավ հետը խոսեց, ասավ հետո կզանգեմ, էլ չի զանգել, միջև առեսօր։ Այսինքն ինչ-որ շտապ, հրատապ մի բան կար, հա, որ երևի շտապ էր, ասաց սրոշնի, ուզում եմ խոսեմ Ռադիկի հետ, որտեղ ինքը աշխատանքի վայրում էր, ասավ լավ, իրիկունը կփորձեմ զանգել ու ոչ է զանգելա։ Ում հետ է եղել այդ խոսակցությունը։ Եղբորս Քենին ա վերցրել խոսակցությունը, եղբորս Քենու հետ ա եղել։ Ձեր եղբայրը անհանգստացած էր, հուզված էր, բարկացած էր։ Չէ ասի տենց։ Այսինքն ես այդ խոսակցությունը չեմ լսել իր Քենու միջոցով։ Բայց երևի հարցրել եք, ինչ վիճակում։ Հարցրեցի, ասի ինչա, բան ասավ, տենց շտապ էր, իրան հուզում էր ինչ-որ մի բան, թե վախեցած էր, ես հաստատ չգիտեմ, երևի նման մի բան կա, ինձի թվում է ավելի ճիշտ վախեցած էր, ուզում էր խոսել, ու վերջի խոսքը սա է եղել, որ
եթե ես իմ ձեզ հետ խոսում եմ, էլ ինչ չեք տեսնելու ու վերջ։ Հեռախոսազրույցի ընթացքում նա այդպեսի արտահայտություն արի, եթե ինչ չեք տեսնելու։ Եթե ես ձեզ հետ հիմա խոսում եմ, էլ ինչ չեք տեսնելու։ Իսկ ունեք ենթադրություններ, ինչ էր այդպես, ինչ կարող էր պատահած լինել։ Գուցե թշնամիներ ունեք։ Ես չգիտեմ, ես մտածում էի, որ երևի ասենք այդ ինչ որ մեկից այդ միսը վերցրելա, դե ասենք կա չէ, առաքում անում, չգիտեմ ինչ անում, վերցրելա, երևի տակ ա տվել, ինձի թվում ա իրան ման են եկել։ Դա ձեր ենթադրություններն են։ Դա իմ ենթադրությունն է, հա, երևի վախեցած ա եղել դրանից։ Իսկ ես լսել եմ, որ բանը ծանոթների, իր ընկերները, իր մոտիկները ասում ա տեսել ենք տարբեր քաղաքներում, բայց որ քաղաքներում ես չգիտեմ։ Այդ խոսակցությունից հետո տեսել են նրան տարբեր քաղաքներում։ Հա։ Դե պետք է նկատել, որ 90-ականներին Ռուսաստանը բավականին թեժ գետ էր եւ ոչ բարեհամբույր, կարելի ասել։ Ֆինանսների տեսանկյունից տարբեր քրեական հեղինակություններ, բայց այն, որ նրան ողջ տեսել են տարբեր քաղաքներում, դա արդեն հուսադրող է։ Ես էլ եմ հույսով, որ ես հաղորդման միջոցով կարող եմ գտնել, եթե իհարկե ինքը կենթանի է։ Իսկ ինչ եք կարծում, ձեր եղբայրը կարող էր միտումնավոր ձեզ հետ կապի դուրս չգալ։ Դա բնորոշ է նրան, այսինքն հնարավոր է ողջ եւ առողջ եւ չզանգել ձեզ։ Հնարավոր է նեղացել այդ թվականներին, զանգել է մամայիս, մեր ոնց ասել է, հելեք եկեք Ռուսաստան իմ մոտը, ինքը հատուկ դրա համար տուն էր վերցրել, որ իր ծնողներին տաներ, բայց մամաս չի գնացել, եղբայրս այդ թվականներին կռվի հիշ գծում ա եղել, դրա համար ասավ չեմ կարող ռադիկին թողնեմ, ես գամ, թե հիմի նեղացել ա այդ խոսքերից չգիտեմ, չեմ կարող ասել։ Բայց այն, որ նա ասել է այս խոսակցությունից հետո կարող է չհանդիպենք, հա, վերջ խոսակցությունը դա ա եղել, էլ ինձ չեք տեսնելու։ Ուրեմն իսկապես անհանգստանալու առիթ ունեցել է, կամ ինչպես դուք եք ասում, գուցե եւ նեղացած է եղել։ Լավ, եկեք լավատես լինենք եւ պատկերացրեք, որ հիմա նա մեզ դիտում է, դիմեք նրան։ Թանգագին եղբայր, Լևիկ, ցավը տանեմ, եթե դու ինձ տեսնում ես ու լսում ես, խնդրում եմ, գոնե արձագանքիր, զանգիր, ես մեծ սրտով, նույնիսկ քո եղբայրը Ռադիկը, մեծ սրտով քեզ սպասում ենք, ինչ էլ որ եղած լինի, սպասում ենք, մի կերպ մեզ իմաց տուր, որտեղ ես ու ինչ վիճակում ես։ Մեր հավատարիմ հեռուստադիտողը գիտի, որ մենք ժամանակ առ ժամանակ հայացք ենք գցում սպասիրին ցաղորդման մոսկովյան տաղավարում զարգացող իրադարձություններին։ Մենք դա անում ենք այն ժամանակ, երբ խնդրու առարկա պատմությունները առնչվում են հայի կամ Հայաստանի հետ։ Մինչ այս տարվա հոկտեմբերի 7-ը, երբ Համաս խմբավորումը ներխուժեց Իսրայելի տարածք, իսրայելցի Գոլդի Չապնիցկին հյուրընկալվեց սպասիրին ցաղորդման մոսկովյան տաղավարում։ Նա 40 տարի է, ինչ փնտրում է մորը, որի դեմքն անգամ չի հիշում։ Սա շատ հուզիչ պատմություն է, առաջարկում եմ դիտել։ Մեր հաղորդման առաջնային նպատակներից մեկը հարազատ մարդկանց միավորելն է, անկախ այն բանից, թե ճակատագիրը աշխարհի որ կողմերում է սփռել նրանց։ Ուստի մենք ընդունել ենք ու շարունակում ենք ընդունել որոնման հայտեր աշխարհի բոլոր ծայրերից։ Օրինակ, հաջորդ հայտը ստացել ենք Իսրայելից։ Դիտեք։ Իմ անունը Գոլդի է, նախկինում անունս Օլգա էր։ Ես 49 տարեկան եմ, ապրում եմ Իսրայելի Գոլանի բարձունքներում, աշխատում եմ տարական դպրոցում, երաժշտության ուսուցչուհի եմ առաջին և երկրորդ դասարաններում, ծնվել եմ 1974 թվականի ապրիլին Լենինգրադում, ապրում էի մայրիկիս հետ, երբ մոտավորապես 5 տարեկան էի, մորս զրկեցին ծնողական իրավունքներից, մայրս սիրում էր խմել։ Հիշում եմ, թե ինչպես էր նա խմում ու կորցնում իր մարդկային կերպարանքը։ Ինձ համար դա մղձավանջ էր, բայց նաև հիշում եմ նրա լավ տրամադրության պահերը։ Մայրս ինձ պարկեցնում էր իր կողքին, նա շատ հաճելի ձայն ուներ, ես դա հիշում եմ։ Իսկ նրա դեմքը չի մնացել իմ հիշողություններում, ես շատ փոքր էի։
Մայրիկիս լուսանկարներից չունենք, բացառությամբ մեկի, որը շատ թանկ է ինձ համար։ Պահում եմ մասունքի պես։ Լուսանկարում երևում է միայն նրա ձեռքը։ Բաժանումից հետո սկզբում չէի ուզում տեսնել մորս։ Ես համարում էի նրան իմ բռնակալը։ Ես շատ էի վախենում, որ կվերադառնա, կլինի խմիչքի ազդեցության տակ և ինձ ինչ-որ բան կանի։ Ինձ շրջապատողների հարցերին պարզ ու հակիրճ պատասխանում էի, մայրս մահացել է։ Այդպես բոլոր հարցերը վերանում էին, բայց մեծանալով ավելի ու ավելի լավ հասկացա, որ մորս կարիքը շատ ունեմ։ Կարևոր չէ, նա լավն էր, թե վատը, երջանիկ կլինեմ, եթե հաջողվի ավարտել 40 տարի ձգված այս որոնումները, քանի որ սարսափելի է որևէ բան չիմանալ հարազատ մարդու ճակատագրի մասին, դա ամենացավալին է։ 1990 թվականին հայրիկիս ու պապիկիս հետ մեկնեցինք Իսրայել։ Ամուսնացած եմ արդեն 26 տարի, ունեմ 3 որդի, Սագին ավակն է, 21 տարեկան է, Թալը միջնեկը 18 տարեկան է, իսկ կրծերը Մարյանը 13 տարեկան է։ Բարև, իմ անունը Սագի է, ես 21 տարեկան եմ։ Մայրիկս միշտ պատմել է այս պատմությունը, գիտեմ, որ ունեմ տատիկ, որին երբեք չենք տեսել։ Չգիտեմ, արտասահմանում ես թե որտեղ, բայց ուզում եմ իմանաս, որ մենք քո կարիքը միշտ ենք զգացել, մեզ ոչինչ հարկավոր չէ։ Պարզապես ուզում ենք իմանալ, որ դու կաս և քեզ հետ ամեն ինչ կարքին է։ Ակնհայտ է, որ Գոլդիի համար շատ կարևոր է գտնել մորը և մայրական կողմի հարազատներին։ Գոլդին ոչ մի վարկյան չհապաղեց, երբ մեր խմբագիրները նրան հրավիրեցին մեր տաղավար։ Մանրամասն ներկայացնելու իր պատմությունը։ Գոլդի, խնդրում եմ համեցեք մեզ մոտ։ Բոլորս ցանկանում ենք ծանոթանալ ձեզ հետ։ Բարև ձեզ, խնդրեմ, համեցեք և նստեք այստեղ։ Թույլ կտաք գրկել ձեզ, 40 տարի։ Աստված իմ, համեցեք։ Բարև ձեզ, համեցեք։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն, որ հրավիրեցիք ինձ, ես իրոք չէի սպասում։ Ահա թե ինչպես կարող է կյանքը փոխվել մեկ վարկյանում։ Շատ շնորհակալ եմ։ Դեռ ոչինչ չեն կարել։ Նախ եկեք բարձրաձայնենք այն ամենն, ինչ գիտենք ձեր մոր մասին, այն ամենն, ինչ դուք գիտեք։ Գիտեմ, որ նրա անունը Ելենա Դիմիտրիևնա Շուկանովա էր, ծնվել է ձմռան ամիսներին։ Հստակ ամսաթվեր չգիտեմ, կարծում եմ հունվարին կամ փետրվարին է ծնվել։ Մայրս հիմա պետք է լինի 69 կամ 70 տարեկան։ Մայրս հարազատ քույր ուներ, Նատալյան, որի ավակ որդու անունը Անդրեա էր։ Նա ինձանից մեծ էր մոտավորապես 5 տարով, կրծեր որդու անունը Դիմա էր, նա փոքր էր ինձնից 5 տարով։ Դա է պատճառը, որ ես նրան չեմ տեսել։ Դիմային անվանակոչել եմ պապիկի պատվին։ Հնարավոր է, մայրս գտնվում է Վոլգոգրադի մարզում, բայց ոչ ոք հստակ չգիտի, թե որտեղ է նա։ Մորը զրկել են ծնողական իրավունքներից, երբ ես 5 տարեկան էի, քանի որ, ինչպես ասացի, նա տառապում էր ալկոհոլային կախվածությամբ։ Ձեր մոր հետ համատեղ ապրած կյանքից մանկության հիշողություններ ունեք, ի՞նչ եք առհասարակ հիշում ձեր կյանքի այդ ժամանակահատվածի մասին։ Արդեն ասել եմ, ավելի շատ հիշում եմ ինձ տանջողին։ Խմիչքի ազդեցության տակ նա կորցնում էր իմ մարդկային կերպարանքը ամբողջությամբ։ Մորը սթափության հազվագյուտ պահերն եմ հիշում, հատկապես լավ եմ հիշում նրա ձայնը, ինչպես էր երգում ինձ համար, ինչպես էր շիլա եփում, ինչ-որ տեղ էինք գնում միասին, բայց այդ ամենը պարզապես պահեր էին։ Հայրս ոչ մի լուսանկար չթողեց, ամեն ինչ դեմ նետեց։ Միակ լուսանկարը, որը դուք էլ տեսաք, այն է, որի վրա երևում է մորս ձեռքը։ Ինձ համար դա նման է սրբապատկերի։ Ասացեք, խնդրում եմ, շատ տարօրինակ է, չնայած այն բանի, որ դուք ձեր մորը հիշում եք որպես ձեզ տանջող մեկի, սակայն հուսահատորեն փնտրում եք նրան, ինչու։ Ինչպես ասացի, սկզբում մտածում էի, որ երբեք չեմ ցանկանա տեսնել մորս։ Կար ժամանակ, երբ ինձ համար ավելի հեշտ էր ասել, նա մահացել է, բայց երբ մեծացա, ախր եղել են նաև լավ պահեր, եկավ մի ժամանակ, երբ ամեն վատ բան անհետացավ ինչ-որ տեղ։
Տարիքի հետ հասկացա, թե ինչ է հարբեցողությունը։ Շատ եմ կարդացել այդ խնդրի մասին։ Փորձեցի հասկանալ մայրիկիս, քանի որ խմիչքի ազդեցության տակ և սթափ վիճակում գտնվող այդ երկու կերպարների միջև տարբերությունն ահռելի էր։ Ես ուզում էի հասկանալ, թե ինչպես կարող է փոխվել մարդը։ Փոխարենը հասկացա, որ հարբեցողությունը շատ ավելի ծանր է, քան թմրամոլությունը, քանի որ ալկոհոլը հասանելի է ամենուր։ Մեկ վայրկյանում կարող ես ձեռք բերել ու նորից խմել։ Ես հասկացա, որ մայրս ամենայն հավանականությամբ ընկճախտի մեջ էր։ Ընկճախտը կնոջ համար սարսափելի բան է։ Տարիներ շարունակ դուք փորձել եք հասկանալ ձեր մորը։ Նրա մասին հիշողությունները ձեզ հանգիստ չեն տալիս, թեև ասում եք, որ նա տանջել է ձեզ և շատ տխուր պահեր եք ապրել։ Որքան հասկանում եմ, գերակշռել են հենց այդ տխուր պահերը, իսկ երջանկության տեսարանները եղել են աննշան պատառիկներ։ Բայց հենց դրանք են այսօր ձեզ միավորում, զարմանալի է։ Ահա թե ինչ է սերը, մայր ու երեխա կապը։ Ամեն բան սկսեցի ավելի լավ հասկանալ, երբ ինքս դարձա մայր։ Ես ընկճախ չեմ ունեցել։ Ունեմ երջանիկ ընտանիք, երեք հիանալի որդիներ ու ամուսին։ Բայց սկսեցի ավելի լավ պատկերացնել, թե ինչի է ընդունակ ընկճախտը։ Մայրս ինձ լույս աշխարհ է բերել 18-19 տարեկանում։ Այսօրվա չափանիշներով նա երեխա էր։ Հիմա նայում եմ ավագ որդուս, նա ընդամենը 21 տարեկան է։ Նույնիսկ չեմ պատկերացնում, որ նա հիմա կարող է լինել հայր։ Իսկ ինչ կասեք 18-ամյա աղջկա մասին, որի ամուսինն աշխատելու նպատակով անընդհատ ինչ-որ տեղ էր մեկնում, ինչպես պետք է միայնակ խնամեր երեխային։ Ենթադրում եմ, որ նրա համար շատ դժվար է եղել։ Վաճառներ եմ փնտրում մորս արդարացնելու համար, քանի որ նա ինձ համար ինչ-որ օտար մորաքույր չէ, նա իմ մայրն է։ Արդեն իմ փորձով գիտեմ, թե ով է մայրն իր զավակների համար։ Հիմա ես գիտեմ, որ չկա ավելի սարսափելի բան, քան սեփական ծնողների որպիսության մասին անտեղյակությունը։ Գոլդի, դուք ասացիք, որ ձեր մայրիկին զրկել են ծնողական իրավունքներից, երբ դուք 5-6 տարեկան էիք։ Այո, 5-6 տարեկան էի։ Դուք այդ պահը հիշո՞ւմ եք։ Շատ լավ եմ հիշում, ու խիղճս տանջում է։ Ես փոքր երեխա էի, հիմա կբացատրեմ։ Երբ մայրս խմում էր, ծեծում էր ինձ։ Հերթական դեպքի ժամանակ մեր հարևանները, հավանաբար արդեն հոգնած իմ լացից ու ճիչերից, զանգահարում են ոստիկանություն։ Երբ ոստիկանները եկան, ես վերցրեցի մորս բաճկոնն ու կոշիկները և ուրախությամբ մոտեցրի նրան։ Այդ տեսարանն ինձ տանջում է առ այսօր։ Դա փոքրիկ աղջնակի արձագանքներ ծեծին ու սավին։ Մի մեղադրեք ձեզ։ Ես հասկանում եմ, բայց միևնույնն է, թվում է, թե մեծ մարդու պես դավաճանել եմ։ Հետո իմացա, որ նման դեպքեր շատ են եղել։ Հայրական կողմի պապս ինձ ասաց, որ մայրս կարող էր մենակ թողնել ինձ օրերով։ Ինչպես կարող էր թողնել փոքրիկ երեխային։ Չհոգալ կարիքները, թողնել առանց սննդի։ Ներեցեք, ես սովորել եմ պատմել այս պատմությունն իմ մտերիմներին մեխանիկորեն, բայց հիմա չեմ կարողանում զսպել ինձ։ Ես երբեք լաց չեմ լինում։ Ազատություն տվեք ձեր հույզերին։ Մեր հաղորդումը մարդկային ճակատագրերի մասին է, անկեղծ ու հուզառատ, այնպես որ մի ամաչեք։ Ես պարզապես մտածում եմ երեխաներիս մասին։ Ինչ կլինի, եթե երեխային մենակ թողնես մի քանի օր։ Անհնար է պատկերացնել։ Դժվարանում եմ պատկերացնել։ Այո, այդ է պատճառը, որ ես շատ ուրախացա, երբ տարան մորս։ Բայց մյուս կողմից կանչեցին ձիմա պապիկիս, նա մայրիկիս հայրն էր, շատ կարևոր մարդ էր բանակում, բարձր պաշտոն էր զբաղեցնում, թոշակառու էր։ Թվում էր, թե խելացի մարդ է և պետք է պատասխանատվություն ստանձնի։ Հիշում եմ, նա նստած էր բազմոցին, իսկ ես բարձրացա ու նստեցի նրա ծնկներին։ Ոստիկանը նրան հարցրեց, կվերցնեք ձեր թորնիկին, մենք տանում ենք ձեր աղջկան։ Իսկ երեխան տեղ չունի գնալու, առայժմ տարեք ձեր տուն։ Ես նստած էի պապիկիս ծնկներին, իսկ նա սառը ձայնով ասաց. «Կներեք, ես չեմ կարող պատասխանատվություն գրել նրա համար, արեք ինչ ուզում եք, ես հիվանդ ձեր մարդ եմ»։ Եվ դրանով ավարտվեց իմ պատմությունը շուկանովների հետ։ Ոստիկաններն ինձ տարան, նրանք հասկացան, որ ինձ թողնելու տեղ չկա։ Հայրական կողմի պապիկս գործուղման էր Մոսկվայում, հայրս աշխատում էր այլ քաղաքում։ Ես փոքր էի, չգիտեի, որ ծնողներս ամուսնալուծված են։ Ամուսնալուծությունից հետո հայրս այլ քաղաքում էր աշխատում։ Ոչ հեռախոս կար, ոչ համացանց, հայրիկիս հետ կապ հաստատելու հնարավորություն չկար։ Եվ ոստիկաններից մեկն ինձ իր տուն տարավ։
Հաջորդ օրը առավոտյան ինձ տեղափոխեցին հիվանդանոց։ Որքան հիշում եմ, մոտավորապես 1 տարի մնացի այնտեղ։ Գուցե պատճառն այն էր, որ ես չափազանց նիհար էի, գուցե ինչ-որ հետևանքներ էին մնացել, չգիտեմ։ Հիշում եմ, որ այնտեղ ինձ համար շատ լավ էր, եւ ես օգտվում էի դրանից։ Մի փոքրիկ աղջիկ, առանց մոր, բոլորը սիրում են նրան, բոլորը երես են տալիս։ Բուժքույրերն ինձ թույլ էին տալիս խաղալ հիվանդների համար նախատեսված բամբակով։ Այնտեղ ես ինձ շատ լավ էի զգում։ Հետո գտան պապիկիս։ Նա վերադարձել էր գործուղումից։ Պապիկս դարձավ իմ խնամակալ նույն ձիր տուն տարավ։ Երբ հայրս եկավ, ես վերադարձա մեր տուն։ Ինձ խնամել ու պահել են հայրս և պապիկս, բայց իմ խնամակալը պապս էր։ Ես ճիշտ հասկացա, որ ձեր հայրը ոչնչացրել է մայրիկի բոլոր լուսանկարները։ Բոլորը, բոլոր լուսանկարները, բացի այն մեկից, որտեղ երևում է նրա ձեռքը։ Ինչպես է ձեր հայրը վերաբերվում այս որոնումներին։ Նա գիտի, որ վաղուց եմ փնտրում մորս։ Նա ինձ ասաց, որ մեծ սպասելիքներ չունենամ, քանի որ մենք գիտենք, թե ինչ է հարբեցողությունը։ Բայց հայրս օրհնեց ինձ, ասաց, որ ինձ հետ է և այս հարցի հետ կապված խնդիր չունի։ Շատ կարևոր է, որ ձեր հայրը սատարում է ձեզ։ Նա հավանաբար ուզում է ձեզ հեռու պահել հերթական ցավից, քանի որ հասկանում է, մեր լուրերը կարող են շատ տարբեր լինել։ Մեր լուրերը կարող են լինել լավը, այո, կարող են և վատը լինել։ Պատրաստ եք ցանկացած լուրի։ Ցանկացած լուրի։ Դուք իհարկե հասկանում եք, որ մենք ձեզ Իսրայելից հենց այնպես չէինք հրավիրի այստեղ։ Ձեր հայտին արձագանքել են, եկեք դիտենք։ Ես Դիակովա Նատալյան եմ։ Ծնվել եմ Վոլգոգրադի մարզի Ելան աշխատանքային ավանում։ Ապրում էինք ընտանիքով, ես, ավագեղբայրս, հայրս ու մայրս։ Մայրիկիս անունը Ելենա է, հայրական ազգանունը Շուկանովա։ Հորս հետ ամուսնանալուց հետո մայրս վերցրել է ամուսնու ազգանունն ու դարձել Դիակովը։ Մայրս ծնվել է 1955 թվականին, հայրիկիս անունը Վիկտոր է, իսկ ազգանունը Դիակով։ Նրանք ամուսնացել են, ծնվել է իմ ավակ եղբայրը, Ալեքսանդրը, իսկ 1 տարի հետո ես եմ ծնվել։ Մայրս աշխատել է մանկապարտեզում, բայց որոշ ժամանակ անց թողել է աշխատանքը, զբաղվել է տանգործերով, այգով ու բանջարանոցով։ Հայրս կոլտնտեսության նախագահ էր։ Այն ժամանակ դեռ կոլտնտեսություններ կային։ Ծնողներիս մահվան պատճառը դարձել հրդեհը։ Մենք տատիկիս տանն էինք ու չգիտենք մանրամասները։ Հրդեհ է բռնկվել և նրանք այրվել են տան մեջ։ Դրանից հետո մենք հայտնվեցինք մանկատանը։ Դա առողջարանային տիպի մանկատուն էր Նովոաննինսկի Ֆիլոնովսկայա գյուղում։ Մեզ նախ տեղավորեցին հիվանդանոցի մանկական բաժանմունքում, հետո տեղափոխեցին մանկատուն։ Մանկատնից հետո եղբայրս ընդունվեց ուսումնարան։ Ես էլ համապատասխանաբար շարունակեցի ուսումս։ Մանկատանը մեզ այցելում էին մեր հարազատները, հորաքույրս և հորեղբայրս։ Հետո մորաքույրս ինձ ասաց, որ պապիկս, այսինքն մայրիկիս հայրը, նամակով տեղեկացրել է, որ մայրս ևս 1 դուստր ունի, որն ապրում է իր հայրիկի հետ։ Այլ բան չէր գրել։ Պապիկս ցանկանում էր այցի գալ մեզ, բայց չհասցրեց։ Հանկարծամահ եղավ։ Վերջերս բացեցի սպասիր ինձ հաղորդման կայքն ու որոշեցի մուտքագրել մորս ազգանունը, անունը, հայրանունը և ծննդյան այն ամսաթիվը, որը ես գիտեմ։ Հայտը տեղադրելուց հետո գտա Օլգա անունով մի աղջկա, որը փնտրում է մայրիկիս։ Նրա հայտում կային կենսագրության ու երեխաների մասին որոշ անճշտություններ, բայց հասկացա, որ Օլգայի ունեցած տեղեկությունները վաղեմության մեծ ժամկետ ունեն, նա գրեթե ոչինչ չգիտի իր մոր մասին։ Կես գիշեր էր, զանգահարեցի եղբորս։ Այսինքն ուղարկեցի հայտի սքրինշոթը։ Հետո անմիջապես մուտքագրեցի իմ տվյալները, արձագանքեցի այդ հայտին և սկսեցի սպասել պատասխանի։ Անկեղծ ասած հույս չունեի, քանի որ հայտը լրացրել էին 2013 թվականին, 10 տարի առաջ։ Օլգա, քո գոյության մասին իմացել ենք վերջերս։ Մենք չգիտեինք ինչպես գտնել քեզ։
Եթե ավելին իմանայինք քո մասին, ավելի շուտ կդիմեինք հաղորդմանը։ Կամ կփնտրեինք մեկ այլ ճանապարով։ Հուսով եմ, շուտով կհանդիպենք։ Գոլդիս հավաքսում ենք, ավաղ ձեր մայրը մահացել է։ Դա երևի ամենասարսափելի մահն է, երբ մարդն այրվում է ողջ-ողջ։ Բայց դուք հիանալի քույր ունեք։ Դա երջանկություն է, ինչպես ասացի, սևն ու սպիտակը կարծես հաջորդում են իրար, և ինձ փնտրում են։ Ներեցեք։ Դուք գտաք հարազատ մարդու, ձեր քրոջը, դե տեսնում եք։ Ես չէի կարող անգամ պատկերացնել, որ ինձ հետ նման բան կպատահի։ Ես պատրաստվում էի վատագույնին, բայց չէի կարծում, որ ամենավատին կարող է հաջորդել ամենալավը։ Եվ իրոք, սա է կյանքը։ Ամեն ինչ կարող է փոխվել մեկ վայրկյանում։ Ներողություն։ Ոչ, ոչ մի դեպքում ներողություն մի խնդրեք։ Ջուր ուզում եք։ Ոչ, հաստատ։ Ամեն ինչ կարգին է, շնորհակալություն։ Երբ ձեր քույրն իմացավ ձեր գոյության մասին, ցնցվեց։ Նա անմիջապես պատրաստվեց գալիք ճամփորդությանը, և բնականաբար նա այսօր այստեղ է։ Դուք չեք պատկերացնում, թե սա ինչ երջանկություն է։ Նատաշա, եկեք մեզ մոտ։ Ես չէի կարող անգամ պատկերացնել, որ նման բան հնարավոր է։ Ես անմիջապես տեսա նմանությունը։ Այո, մենք դա նույնպես անմիջապես նկատեցինք։ Ինչքան երջանիկ եմ։ Դու շատ նման ես մայրիկին։ Ես համեմատելու ոչինչ չունեմ, բացի իմ ձեռքից, որին անընդհատ նայում եմ և փորձում եմ համեմատել մայրիկի ձեռքի հետ։ Նատաշա, դուք ունեք ձեր մայրիկի լուսանկարը։ Ոչ, ցավոք լուսանկարներ չեն մնացել, բոլորն այրվել են։ Գիտեք, իսկ մենք ձեզ համար անակնկալ ունենք։ Մեզ հաջողվել է գտնել ձեր մայրիկի հարազատներին և պարզվեց, որ նրանք ունեն Ելենայի լուսանկարը։ Ես հենց հիմա կխնդրեմ ներս բերել մեր հյուրերի նվերները։ Ինչքան էի ուզում քույր ունենալ։ Լուսանկարում ձեր մայրն է, իր հոր, ձեր պապի հետ։ Շնորհակալություն։ Մենք նույն դեմքն ունենք։ Կարծում եմ, ավելի մեծ երջանկություն չկա, սա մեծ երջանկություն է։ Մենք ուրախ ենք, որ դուք այսքան երջանիկ եք և որ այս ամենը դարձավ իրականություն։ Այո, ձեր մայրը ողջ չէ, բայց նա վստահաբար ձեզ հետ է։ Դուք վերջապես տեսաք նրան։ Այո, քրոջն ու եղբորը։ Նաև ձեր քրոջը գտաք։ Այժմ դուք միասին եք։ Ես գիտեմ, որ դուք ցանկանում եք ծանոթացնել ձեր քրոջը մի շատ կարևոր մարդու հետ։ Այո։ Էլ չենք սպասեցնի, մենք ձեզ բաց ենք թողնում։ Հոգտարեք մեկդ մյուսի մասին։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ միմյանց գտնելու կապակցությամբ և շնորհակալ ենք ձեր գործադրած ջանքերի համար։ Շնորհակալ ենք, որ վստահեցիք ու եկաք սպասիր ինձ հաղորդման տաղավար։ Շնորհակալություն։ Դու այնքան փոքրամարմին ես։ Տալյանը, ասում են, նա շատ նման է շուկանողներին։ Բայց ես համեմատելու հնարավորություն չունեմ։ Նման է։ Այո։ Մենք նման ենք մայրիկին։ Իսկ Սաշան, երբ այստեղից դուրս գանք, դու կտեսնես նրան, նա ավելի շատ նման է հորս։ Ես ու դու ենք նման մայրիկին։ Ինչ երջանիկ տեսք ունի, կարծես մի ծանր քար ընկավ հոգուց։ Ցնցող պատմություն դստեր սիրո ու մորը ներելու մասին։ Ներել մի կնոջ, որն այդպես էլ չդարձավ սիրող մայր ոչ մեր հերոսուհու, ոչ նրա քրոջ, ոչ էլ երկրորդ ամուսնությունից ծնված եղբոր համար։ Բայց եթե մայրը և մայրական կողմի պապը չէին կարող կամ չցանկացան դառնալ իսկական հարազատներ Գոլդիի, Նատալիայի և Ալեքսանդրի համար, ապա, ինչպես տեսակ, նրանք անմիջապես հարազատություն զգացին միմյանց հանդեպ։
Մանկուց հարազատի ջերմությամբ ակազգացող մեր հերոսները ագահաբար տալիս ու վերցնում են այդ էմոցիաները մեկը մյուսից։ Դուք հիմա հավանաբար մտածում եք, շատ հուզիչ պատմություն է, բայց ինչ կապ ունի Հայաստանի հետ, ինչու որոշեցինք այն ցուցադրել մեր հերոստադիտողներին։ Շատ հիմնավոր պատճառ ունենք։ Տաղավարում քույրերի հանդիպումից հետո կանանց միացավ նրանց եղբայրը Ալեքսանդրը։ Նրանք երկար զրուցեցին։ Յուրաքանչյուրը պատմեց մանկության տարիներից մնացած հուշերի, հարազատների մասին։ Խոսեցին նաև մեծահասակներից լսած տեղեկությունների մասին։ Ալեքսանդրի հայտարարությունը զարմացրեց բոլորին։ Նա քույրերին ասաց, որ նրանց երակներում հայի արյուն է հոսում։ Այո, այդպես է։ Այս մարդկանց նախապապը հայ է եղել, և ենթադրաբար Գոլդի, Նատալիայի և Ալեքսանդրի հարազատներն ապրում են Հայաստանում։ Օրեր առաջ, չնայած այն ամբողջ քաոսին, որ տիրում է հիմա երկրում, Գոլդին բջջայինով տեսագրեց ուղերձ Հայաստանի հեռուստադիտողների համար։ Դիտենք։ Շատ անսպասելի իմ կյանք մտան նոր հարազատ մարդիկ։ Մորս երկրորդ ամուսնությունից ծնված ինձանից 14-15 տարով փոքր եղբայրս Սաշան։ Նա 36 տարեկան է։ Եվ քույրս Նատալիան, նա 35 տարեկան է։ Գոլդիի համար հարազատներին գտնելը մեծ ուրախություն էր։ Մտերմացել են անմիջապես։ Հանդիպման պահից սկսած, ինչպես բոլոր հարազատները, մենք ամեն օր կապի մեջ ենք։ Որդիներիցս մեկն ասաց, ինչ լավ քույրու եղբայր եք, երբեք չեք վիճում։ Գոլդին պատմում է, որ Իսրայելում բոլոր երեխաները 12-13 տարեկանում պետք է դպրոց ստանեն գիրք իրենց տոհմածարի մասին, ընտանիքի պատմությունը, լուսանկարներով, ազգականների բնակության վայրերի մասին տեղեկություններով, այն ամենով, ինչը կարող է օգտակար լինել, եթե որոշես գտնել սեփական արմատները։ Սա իմ միջնեք որդու Թալի համար արված աշխատանքն է։ Մենք նրան սենդվիչ ենք ասում, իսկ սա ավակ որդուս Սագի աշխատանքն է։ Նա 21 տարեկան է, Թալը 18 տարեկան է, ունեմ նաև փոքր տղա, նա 13 տարեկան է։ Որոշեցինք, որ փոքրի համար չենք պատրաստի նույնինչ պատրաստել էինք ավակ և միջնեք որդիներիս համար։ Ես չէի ցանկանում նույն գիրքը տպել, առանց մորս ու նրա ընտանիքի պատմության, մենք դրա կարիքն իսկապես ունեինք։ Գտնելով հարազատներին, Գոլդին տեղեկացել է նաև, որ տատիկի հայրն անվանի գերդաստանի ներկայացուցիչ Մուսաբեկ Ավետիսներ, և որ ողբերգական զուգադիպությամբ համընկնում են նրա հայ մեծ պապի ու հրեա պապիկի ընտանիքների ճակատագրերը։ Տատիկիս անունը Մարգարիտա Ավետիսի Շուկանովա է, հայրական ազգանունը Մուսաբեկ։ Մեր նախապապը Ավետիս Մուսաբեկն էր, իսկ նախատատը Պսկովի շրջանի Պոլնա գյուղից էր։ Մինչև 1917 թվականի հեղափոխությունը նախատատը աշխատել է Բուժքույր Գատչինակ քաղաքի մոտակայքում գտնվող Նիկոլսկայա գյուղի Կաշչենկոյի անվան հոգեբուժարանում։ Այնտեղ նախատատը ծանոթացել է մեր հայ նախապապի հետ, որն ի դեպ եվրոպական արտաքին ուներ։ Ամենայն հավանականությամբ Ավետիս Մուսաբեկը Բաքվից էր, իսկ Նիկոլսկայա գյուղում թաքնվում էր Բաքվում տիրող անահանգիստ հեղափոխական իրադարձություններից։ Որոշ տեղեկությունների համաձայն մեր հայ նախապապը նախատատիկի հետ ծանոթանալուց առաջ ընտանիք է ունեցել։ Նրա ընտանիքի անդամներին սպանել են թուրքերը հայոց ցեղասպանության ժամանակ։ Այդ հանգամանքն ինձ հատկապես հուզեց ու բարկացրեց, քանի որ շատ նման է մյուս պապիկի պատմությանը։ Նրա ամբողջ ընտանիքը զոհվել է Լեհաստանում, Վարշավայի գետոյում իրականացված ցեղասպանության ժամանակ։ Ծանր է եղել մեծ տատիկի Անաստասիա Մուսաբեկ Յակովլևա Պրակովիվնայի կյանքը։ Գոլդին անթաքույց ցավով է խոսում միայնակ խիզախ կնոջ մասին։ Իմ հայ նախապապը սերում է ազնվական ու հարուստ ընտանիքից։ Բայց երբ նա նախատատիս տարել է իր հետ Բաքու, ընտանիքը չի ընդունել նրան։ Եվ մեր նախատատը ստիպված միայնակ է մեծացրել մեր տատիկին, Մարգարիտա Ավետիսի Շուկանովային։ Հայտնի է նաև, որ Մուսաբեկ Ավետիս պապի վերջին նամակը եղել է Շվեդիայից։ Գոլդին հուսով է, որ այս տվյալների հիման վրա կկարողանա վերջապես ամբողջացնել տոհմածառը, ճանաչել իր արմատները։
Եթե որևէ մեկին ծանոթ են այս տվյալները, խնդրում եմ, դիմեք սպասիր ինձ հաղորդմանը։ Մենք երախտապարտ ու երջանիկ կլինենք, և վերջապես հնարավոր կլինի համախմբել մեր ամբողջ գերդաստանը, որը կունենա նոր վերամիավորում ու այս պատմության արժանի ավարտ։ Շատ շնորհակալ եմ։ Եվ հիշեք, երբ 40 տարի անց ինձ օգնեցին գտնել հարազատներիս, ես հասկացա, որ այս պատմությունը չի կարող ունենալ վատ ավարտ։ Ամենավատը անտեղյակությունն է։ Մենք իսկապես հուսով ենք, որ մենք ու մեր հեռուստադիտողները կարող ենք օգնել Գոլդին, նրա քրոջն ու եղբորը գտնել իրենց հարազատներին։ Հավանաբար արդեն հասկացաք, թե ում մասին է խոսքը։ Եթե ճանաչում եք նրանց, ապա պատմեք այն, ինչ տեսակ ու լսեցիք քիչ առաջ։ Ասեք, որ նրանց փնտրում են, օգնեք կապ հաստատել մեզ հետ կամ դուք զանգահարեք մեզ։ Հուսով ենք, որ այս պատմության հերոսների հարազատներն այժմ դիտում են մեր հաղորդումը։ Մենք սպասում ենք ձեր արձագանքին։ Մենք սպասում ենք ոչ միայն ձեր արձագանքներին, այլև որոնման հայտերին, նամակներին ու զանգերին։ Արեք ձեզ համար թանկ մարդկանց գտնելու առաջին քայլը, կապվեք մեզ հետ։ Եվ իհարկե, փնտրեք իրար, ինչ էլ որ լինի, ու սպասեք անկախ ամեն ինչ։